Քոչարյանը Անդրանիկը, նկատի ունենք, որ Քոչարյանը Անդրանիկը խաթարում էր մեր հայրենիք ԽՍՀՄ-ի կարգ ու կանոնը, էլի։ Ծանր կորուստների են ենթարկում մեր երկրի տնտեսական, արդյունաբերական, կրթական, մշակութային կյանքը, էլի։ ԽՍՀՄ-ի մշակութային կյանքի դեմ էր հանդես գալիս Քոչարյանը Անդրանիկը, Գեղամ Նազարյանն էլ հետը։ Եվ մնացածը։ Վնասում են ժողովրդի վարկը, իհարկե, հայ ժողովրդի վարկը վնասում էր պարոն Նազարյանը Մոսկվայի կոմունիստական կուսակցության գրասենյակում։ Ինչպես նաև բնականոն հարաբերությունները լինեն խորհրդային բարձրագույն իշխանությունների, թե խորհրդային մյուս հանրապետությունների հետ և ծառայում են մեր ժողովրդի թշնամիների հետին նպատակներին։ Այսինքն, Քոչարյան Անդրանիկն ու Գեղամ Նազարյանը, հասկանում եք, չէ՞, խորհրդային բարձրագույն իշխանությունների հետ մեր բնականոն հարաբերություններն էին վնասում ու խորհրդային մյուս հանրապետությունների հետ, ենթադրում եմ, նկատի ունեին նաև խորհրդային Ադրբեջանը, հարաբերությունները վնասում էին։ Այ սրա համար, պարոն Մանուկյան, այ էս ա, այ էս ա եղել ձեր կողմը, մի վայրկյան, այ էս ա եղել ձեր կողմը լալով դեմը լալը, որ ասում ա, մենք կողմ ենք անկախությանը, բայց կոչ ենք անում ժողովրդին հանկարծ խաղաղության համար չպայքարել։ Բայց, պարոն Մանուկյան, ես չեմ պնդում, որ դուք փոխեք ձեր անունը։ Ես կարծում եմ, ձեր անունը շատ գեղեցիկ անուն է և սազում է ձեզ։ Շնորհակալություն։ Հիմա